Երկու տարի տարկետում է, ժամանակ առ ժամանակ, այս կամ այն դեպքով պայմանավորված անհրաժեշտություն է լինում երկարացնելա բանակում աստված մի առասցեված դժբախտության հետ կամ, չգիտեմ, ինչ-որ խնդրով պայմանավորված, ուզում էի հասկանալ այս մասով նախագծի մեջ որևէ փոփոխություն արվել է, թե… Մենք որևիցե բան չենք փոփոխել օրենքում, որովհետև տարկետման խնդիրը մի քիչ այլ խնդիր է եւ բարձրագույն կրթության եւ գիտության բուն օրենքի հետ առնչվող խնդիր չէ, բայց այլ որոշումները զինապարտության մասին օրենքի հետ կապված պետք է դիտարկել եւ կառավարության որոշումների մակարդակով։